Ուզում ես քեզ տանեմ հիվանդանոց կամ տուն, ուր ես ուզում, ասա։ Ոչ մի բան չեմ ուզում։ Ուղղակի ինձ մենակ մի թող։ Քո երեխան քեզ է սպասում ու դու իր կողքին չես։ Ու իմ պատճառով։ Ինչ մեծ կարծիք ունես քո մասին։ Մի ծաղրի։ Չեմ ծաղրում, ուղղակի ես քեզ ոնց բացատրեմ, որ երեխեն ավելի երջանիկ կլինի, երբ դեռ իր ծնողները երջանիկ են։ Հասկացի, Կարեն, ինձանից լավ ոչ ոք չի կարա հասկանա ինչ նշանակում առանց ծնող մեծանալ։ Աշխարհ, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։